հայտնել այս նախաձեռնության համար, պարոն Աֆրեյան, իսկ ուղղակի ուզում եմ խոնարհվեմ ձեր առաջ, այնինչ դուք արեցիք, իսկ թվում է կգրվի աշխարհի պատմության մեջ, ցավ որպես նախաբան, հարցս վերաբերվում է Հայաստան Սփյուռք համագործակցությանը, եւ հենց Սփյուռքի գիտելիքի մասին, ես կարող եմ 1-2 օրինակ վերել առողջապահությունից. Օրինակ ասենք ունենք հաջողված ծրագրեր, երբ մարդիկ ներենդրել գիտելիք, օրինակ Բագրատ Ալեքյանը օգնել է գործարկել Stanford Life ծրագիրը, մեր կանադահայ բժիշկները նման մի ծրագիր, մասնակի հաջողված ծրագրեր եւ չհաջողված ծրագրեր, օրինակ օնկոլոգիայի ոլորտում։ Եվ այս տասնյակ տարիներ, որ մենք ունենք, արդեն մեզ երևի պետք է որոշակի սովորած դասեր ունենայինք, ես հարցս հետ դրանն է վերաբերում։ Արդյոք ունենք արդեն սովորած դասեր, եւ եթե ունենք, որոնք են դրան, որտեւ նույն սխալները կրկնել այս նախաձեռնության շրջանում, կարծում եմ ճիշտ չի լինի։ Եվ քանի որ այստեղ շատ կարևոր աղջիկներն են եւ կանայք հարցեր տան, ես մի փոքր խախտում անեմ եւ փոխանցա մի գեղեցիկ աղջիկա շատ կարճ հարց կտա։ Շատ շնորհակալ եմ, ողջունում եմ բոլոր ներկաներին եւ նախաձեռնողներին։ Հարցս վերաբերվում է երկրորդ կետին, անվտանգությանը եւ պաշտպանական համակարգին։ Կուզենայի մնալ, որոնք են հստակ տեսլական քայլերը, որոնք դուք պատկերացնում եք այս կարևորագույն խնդիրը լուծելու համար, որովհետեւ այն օրվա հրամայականն է, հիշելով այսօրվա թեկուս երասխի դեպքերը։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Աֆրեյան, կարծում եմ վերադառնում ենք այդ գոյատևման հայկական ունակության նաև հարցին, այո, այդ ուղղությամբ ինչը նախատեսվում։ Ես դերևս առաջին հարցը Սփյուռքի հարաբերության մասին եւ տասերի մասին կան շատ մտածել, բայց ընդհանրապես տաս ստացող եւ տասալնող չկա։ Իմ կարծիքով Սփյուռքի եւ Հայաստանի միջև մոդելը պետք է բոլորովին փոխվի։ Ասկանդարի նույն ձևով հարաբերվում ենք եւ մենք որ Սփյուռք ասենք, զանազան Սփյուռքեր կան բոլորովին տարբեր, այսինքն հին Սփյուռքը, նոր Սփյուռքը, շատ մի տարբեր Սփյուռքեր կան, բայց ընդհանրապես իմ կարծիքով մասնակցելով 20 տարի եւ տեսնելով առաջին 10 տարին այս երկրի կյանքին, Սփյուռքը ընդհանրապես թեր չունի Հայաստանի ներքին գործերու մեջ, բոլորովին թեր չունի։ Եվ երբեմն, երբ դա ասել եմ, մարդիկ ասել են ավելի լավ պետք չէ ունենա, որովհետեւ ոչ չեք ապրում եւ չեք կարող խանգարել, կարծես Սփյուռքի մարդիկ կարող են ոչ խանգարելու, փոխանակ իրենց փորձառությունը բերալու եւ օգնելու, որ քոնի աբակայի մասին, ծրագրերու մասին կորձակցենք։ Ուրեմն շատ կարեւոր է, ես հուսով եմ, որ 1 տարի, 2 տարի հետո կարող ենք հետ նայել եւ տեսնել նոր մոդելներ Սփյուռքի հետ հարաբերությունների, թերևս Սփյուռքի թերը կառավարության մեջ, այսինքն որ դառնա Կրասենյակ, Փոքրսենյակ, նախարարություն, դարբեր մոդելներ, մենք բոլորովին նորից նայելու ենք դա։ Եվ մեկ վերջին բան ասեմ, որ չխոսանք ընդհանրապես, ԱԲԿ-ի ծրագրերը, ԱԲԿ-ի մասին կորձունեությունը նվիրված են ընդհանրապես երեխաներու, իրենք են որ օգնություն ստանալու են եւ օգնվելու են այս ծրագրերին։ Ուրեմն մենք պետք է գրանք, արդյոք ինչ գուզեին մեր 2-3 տարեկան երեխաները, իրենք չեն կարող արդահայտել սա, գուզեին փայլուն ԱԲԿ-ա, հնարավորություն, որ շատ ավելի լավ կյանք ունենան, քան թե դերևս ներկա սերունդը ունի, եւ ամեն զնող այդ փապակով մոդելում է իր զավակին, բայց ոնց անենք, որ մեր զավակը դառնա ընդհանրապես երկիրը եւ ասկը, եւ ինչպես նայենք, որ ԱԲԿ-ն, ինչպես մենք կցանգանանք մեր զավակների, նույնպես ցանգանանք ընդհանուր ժողովրդին, նամանավանդ երեխաների, այդ քաղաքարով պետք է երթանք, պետք չէ խորինք որն է, որ կարող են այսօր մեր շահին համար ճանաչ։ Ամենատանգության հարցը ամենակարևոր հարցերից մեկն է, երբ մենք խոսում ենք ընդհանրապես զարգացման ապագայի մասին, 3 հատ հարց կա, չէ՞։ Մարկավաճ կարանք երկիր կառուցենք, թե ոչ, ինչքան ենք ապահովում ամենատանգությունը եւ ոնց ենք մենք պահպանում մեր ինքնությունը, մեր ազգային արժեքները։ Դա 3 հատ ամենակարևոր հարցերն են, որի շուրջ ամբողջ հարցերն են միանում։ Ես ուզում եմ նորից հիշացնել, որ դա շատ հեշտ հարցերից չի, որտեղ իրենքն էլ պահանջում են շատ մեծ ուժ ու շատ մեծ կոնցենտրացիա ուժերի, որ ինչ-որ բան պահպանես կամ զարգացնես։ Եթե մենք խոսում ենք անվտանգության մասին, ուզում եմ ես նորից հասկանալ, որ ես ավա
իրավիճակը դենց որ մենք միակ սահմանի մասին ենք մտածում, բայց եթե մենք խոսենք անվտանգությունը ավելի լայն հասկացողությունը, ոչ թե մենակ անվտանգությունը սահմաններում, ոչ թե անվտանգությունը զենքի եւ զորքի հետ կապված, բայց անվտանգությունը փողոցներում, անվտանգությունը ուտելիքի մեջ, անվտանգությունը կապված է շատ ուրիշ հարցերի, որը մենք միշտ չենք նկատում, ու չենք ասում, դա այլ անվտանգության հարցերն են, որոնք պետք է շատ խորը քննարկվի։ Ես ուզում եմ ասեմ, որ եթե մենք խոսում ենք էլի ազնիվ ու ճիշտ, ոչ թե ձևականություն ենք անում, ուզում եմ դες բոլորին հարցնեմ, ով է անհանգիստ անվտանգության հետ կապված հարցում, բոլորը չէ, 90% անհանգիստ եք, չէ՞։ Իսկ ով է պատրաստ դան, որ բոլոր տղամարդիկ եւ բոլոր կանայք պիտի գնան ծառայելու, եթե դենց է։ Ներ հարցը պատասխանես է, եթե մենք հասկանում ենք, որ մեր պետությունը վտանգի մեջ է, եթե մենք ինչ-որ ուրիշ կարծիք կա, որ կարող ուրիշ ձև դու պաշտպանես քո երկիրը, որ ինչու մեկը պիտի վարձվի կամ ինչու մեկը պիտի բանի, դա չի լինելու։ Եթե մենք ինչու մեկը մտածում որ սահման ինչու մեկը ուրիշ պիտի պաշտպանի, ուրեմն դա ինքը ինքնին խափում է։ Դա իմ պատասխանը այսօրվա մեր ճգնաժամը, որ մենք պարտվել ենք եւ այդ պարտության պահանջը միակ Սարդարապատն է, որ պիտի գնանք կանենք ու միջև վերջ, ինչքան գիտենք կռվել, ինչքան չգիտենք, դա կապ չունի։ Իր հետագա պիտի կառուցենք տենց պետություն, որ ունի ուժեղ տնտեսություն, ուժեղ կառավարություն, ուժեղ հարաբերություն դաշինքների, ուժեղ ունենա հասարակության մեջ հարգանքը դեպի սպայի, հարգանքը դեպի ուսուցչի, բժշկի եւ սպայի նկատմամբ, եւ հարգանքը ունենա տենց, որ մենք այդ հասարակության մեջ եւ ոչ թե փախցնենք մեր տղեկին, որոնք չծառայեն, այլ հպարտություն ամոթ լինի ոնց որ Իսրայելում, որ եթե չի ծառայել տղեն, ապա չի ծառայել, դա արդեն ինչ-որ բան, այնինչ որ ինչ-որ այս մարդը ուրեմն ինչ-որ բան չի։ Եթե մենք դա չփոխենք, մենք առանց անվերջ կարող ենք հանգիստ լինենք անվտանգության մասին։